Երեկ Վանից ասում եմ ու այսօր հա ասելու եմ, մինչև մեկի տամ, նայեք, ձրի տալու եմ աղջիկներ։ Մի հատ շատ ակտիվացեք, ընտրեմ, որ մեկը, այսինքն մի հատ նկարի դիր կոմենտներից մեջ, որ մեկն ես ուզում ու ինչ չափս ես հագնում։ Շուտ արեք, այսօր երեկվանից նկարում եմ, ասում եմ, ու սաղ օրը նկարելու եմ, մինչև մեկիդ ընտրեմ։ Մի հատ շատացեք, ակտիվացեք, տենանք ինչ ենք անում, հավանում ես, հիմա պահպանում ես ու ուղարկում ես 3 հոգու մեկնաբանություններում եք գռստում ես։ Ու մի բան էլ ասեմ, այսօր մինչև իմ գործի գալը ու ջանից Սասունն ա եկե։ Նայեք, ուրեմն, արա մեռնեմ ջանիդ, գանձ, հələ տես, ես ուղղակի շոյված եմ շատ։ Այս միրգը բերել ա մեր պուճուր Սասունը, քեզի լիքը սեր ու հարգանք բարևներ։ Հիմա սես մի հատ բան էլ ասեմ էլի ձեր հետ առիթից օգտվելով, որ ասում եմ, չէ, մեր հետ մարդկանց միջոցով Աստված խոսում է, ինչ որ արարքներով, ինչ որ իրավիճակներով։ Հիմա դրա մասին մեկնաբանեմ, թե ոնց, օրինակի համար։ Լինում է, չէ, լիքը տենց fake վատ մարդիկ են, որ կոպիտ ասած սատանից ուղարկած մտնում ներվայնացնում են, որ մտնենք, բշտենք եւ այլն եւ այլն, չարենանք մարդկանց դեմ, բայց Աստված սեր է, Աստված ասում է սեր տու բոլորին։ Տես, հիմա Սասուն եկել է, առավոտ բալուս սեր ա տվել մեզ։ Բա մենք ոնց կարանք ինչ որ մեկ-երկու հատ տենց վատ են, վատի մասին եմ ասում, թռածներից հելնելով ներվայնությունից սկսենք աշխարհի հանդեպ չարանալ։ Իհարկե երբեք չարը իր ուզածին չի հասնի։ Մենք բոլորս պիտի լինենք միասնական, պիտի սիրենք, հարգենք իրար։ Իսկ հիմա աղջիկներ գրծրեք, տենամ ում են տալու։ Այսօր էլ սաղ օրը նկարելու եմ, մինչև մեկի տամ։ Արագացա, որը։